Հայաստանի 1000 հարկատունների ցանկում 2021 թվականի տվյալներով 33-րդ հորիզոնականը զբաղեցնում է բանկային ոլորտում գործունեություն իրականացնող Ինեգո Բանկ Փակ Վարժնետ իրական ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 5.267.558.000 դրամ հարկեր և տուրքեր։ Մասնավորապես 5.255.599.000 դրամ վճարել են հարկերի գծով, 11.959.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 2.996.782.000 դրամ շահութարկի գծով է վճարել, 1.807.050.000 դրամ եկամտահարկի գծով, 2.693.000 դրամ ավելացված արժեքի արկի գծով և 461.033.000 դրամ այլ հարկերի և վճարներ են ուտքարել պետական բյուջեը։